Մայիսի 25-ին տեղի ունեցավ ոստիկանության վետերանների համաժողովը, որին ներկային ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը եւ ոստիկանության պետի տեղակալ Անուբախ Համբարյանը։ Ողջունելով համաժողովի մասնակիցներին ոստիկանության պետ Վալերի Օսիպյանն ասաց. Դալիճում գտվածներից շատ-շատերի ճանաչում եմ, մտերիմ եմ, շատերիցդ ընդունորինակել եմ ձեր անցած ուղին, ձեր փորձը, որը նպաստել է իմ ծառայության ողջ ընթացքում եւ նաեւ դուք յուրաքանչյուրդ ունեք ներդրում, ունեք լումա այդ գործում, որ ես զբաղեցնում եմ այդ պետական բարձր պաշտոնը։ Շնորհակալություն ձեզ։ Բարձր գնահատելով վետերանների մասնակցությունը հանցագործությունների կանխարգելման եւ բացահայտման միջոցառումներին, ոստիկանության պետը հույս հայտնեց, որ աշխատանքն առավել ակտիվ ու գործնական է լինելու։ Ոստիկանության պետը հավաստիացրեց, որ տեղյակ է վետերանների խնդիրներին եւ աշխատելու է դրանց հնարավորինս լուծման ուղղությամբ։ Ոստիկանության վետերանների խորհրդի նախագահ Գրիգորի Աբովյանը ներկայացրեց անցած ժամանակահատվածում վետերանական կառույցների կատարած աշխատանքը, ձեռքբերումներն ու բացթողումները։ Մասնավորապես նշվեց, որ վետերանները պետք է առավել ակտիվ համագործակցեն ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հետ, իրենց գիտելիքներով ու փորձառությամբ աջակցեն երիտասարդ կադրերին առավել ակտիվ մասնակցեն ոստիկանություն հասարակություն կապի ամրապնդմանը։ Համաժողովում ընտրվեց ոստիկանության վետերանների խորհրդի նախագահ, ինչպես նաև նախագահություն եւ վերահսկիչ հանձնաժողովի կազմ։